Գիտեք ինչ է նշանակում 1 տրիլիոն դոլար։ Ահա հիմա սեղանին դրված է 50 հազար դոլար, այդ գումարը կշռում է մոտ 1 ֆունտ։ Կողքին դրված է 1 միլիոն դոլար, որը դեռ կարելի է հեշտությամբ փաթեթավորել, բայց 100 միլիոն դոլարը արդեն շատ է։ Այդ գումարը կշռում է ավելի քան 1 տոննա։ Դրանից կարելի է նույնիսկ բազմոց պատրաստել։ Նման գումարի տեղափոխման համար հարկավոր է մեծ բեռնատար։ Այդ բեռնատարը կարող է տեղավորել մինչև 2 միլիարդ դոլար։ Իսկ հիմա պատկերացրեք տրիլիոն դոլար, դա կփակեր 3 ֆուտբոլային դաշտ։ Եվ պարզապես անհնար կլիներ ամբողջությամբ տեղավորել։ Եթե այդ բոլոր փողերը դնենք մի բարձր բուրգի տեսքով, այն կհասներ մի քանի 100 կիլոմետր բարձրության, ավելի բարձր, քան միջազգային տիեզերական կայանը։ Դրա համար անհրաժեշտ կլիներ 500 բեռնատար։ Եթե 1 տրիլիոն դոլարով կառուցեինք երկնաքեր, այն ավելի բարձր կլիներ, քան Էյֆելյան աշտարակը։ 100 միլիոն դոլարը հիմա թվում է որպես փոքրիկ նպատակ, հատկապես երբ համեմատում ենք նման մեծ թվերի հետ։ Գրիր մեկնաբանություն, որքան գումար կարող ես ձեռքով հաշվել։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։